Մարտունու բաժնի համայնքային ոստիկանները հոկտեմբերի 14-ին իրացնելով օպերատիվ տեղեկությունը թմրամիջոց պահելու կասկածանքով ներքին գետաշեն գյուղում ձերբակալել եւ վազմակնիշի մեքենայով հանդերձ բաժինն են տեղափոխել նույն գյուղի բնակիչ 34-ամյա մի երիտասարդի։ Նա մեքենայի սրահից իրավապահներին է ներկայացրել դեղնականաչավուն զանգվածով ապակյա գլանակ, հայտնել է, որ զանգվածը թմրամիջոց է անձնական օգտագործման համար։ Երիտասարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Մարտունու քնչական բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։